Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրն կալել եմ իրավաբան, հասարակական գործիչ, գրող, հրապարակախոս, համաշարժման հիմնադիր Հայկազ Մակարյանին։ Բարև ձեզ, Հայկազ, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Քննարկենք, թե ինչու է արևմուտքը ակտիվացել կրկին այստեղ մեր տարածաշրջանում։ Բլինքեն զանգահարում է Ալիևին, ԱՄՆ բոլոր ջանքերը կգործադրի Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հասնելու համար, և այս հեռախոսազանգը Ալիևը օգտագործում է կրկին իրենց պահանջները ներկայացնելու համար, որ Հայաստանը պետք է իր սահմանադրությունը փոխի, եթե ոչ, ապա ադաչի տանի մեզ խաղաղության։ Բլինքենը զանգահարել է նաև Փաշինյանին, և այդ զանգից հետո եղավ Ֆրանսիայի արտգործնախարարի պաշտոնական այցը, հանդիպեց պաստորեն Արարատ Միրզոյանին, վարչապետին, և նորից հայտարարեցին նախարարին, և նորից կրկին Ֆրանսիան հայտարարեց, որ պատրաստ է աջակցել, և 29 միլիոն եվրո կտրամադրի նույնիսկ փաստականի խնդիրները լուծելու համար։ Ինչպես բացատրենք այս ամենը, և նաև Նիկոլ Փաշինյանը այդ կատարեց Վրաստան, այո։ Տեսեք, արևմուտքի հետ կապված, ու մենք արևմուտքը լավ հասկանում Ադրբեջանի ախորժակի օրեցօր մեծացում, որտեվ արևմուտքը նաև մեսիջ է ուղարկում, այսինքն հաղորդագրություն է ուղարկում Ադրբեջանին, որ որովից է երկիր իրավունք չունի խառնվել այլ երկրի ներքին սուվերեն, հա, հարցերին։ Այս կերպ կերպ ասած Ալիևը պարզ է, մենք մեռանք ասելով, ում շուննա, որ ասի դուք սահմանադրություն փոխեք։ Դա նույնն է, որ մենք իրենց ասենք, գիտեք ինչ կա, ձեր մերի մեջլիսը փոխեք, հայկական անվանում դրեք։ Հիմա Ալիևի հարցը չի ստեղ, ես հիմա չեմ էլ ուզում այդ սրիկային քննարկեմ, որտեվ մեր իշխանությունների այս 6 տարիների չակերծալ աշխատանքի արդյունքն է, որ Ալիևը ես ասում են, ասում Ալիևը կարա ամեն ինչ ասի։ Ալիևը ասում, որ ինքին եգիպտացիներից են սերվել, եգիպտական ինչ-որ հետք ունեն և այլ և այլ, Ալիևի ասելուն ապա լուրջ վերաբերվում։ Արևմուտքը հստակ հաղորդագրություն է տալի, որ քեզ խելոք պահի։ Բայց մենք գիտենք, որ այդ երկաթյա բռունցքը, որ իրանք տնկել են ընտեղ, որը որ մենք իրենց գլխին ենք հալեցնելու, Ալիևը ախորժակը չի փոքրանում, ըստ որոշ տեղեկությունների նույնիսկ իրենք ակտիվացել են սահմանային շրջանգծի երկայնքով։ Կուտակումներ կան։ Կուտակումներ կան, մարդկաս պտեթ 5 ադրեր է, բան սենց են, ինձ ես ունեմ ներքին տեղեկություններ, որ XY վայրերում կան կուտակումներ, և հատկապես դա ակնհայտ է Սյունիքի և բանի կողմից, եթե չեմ սխալվում, նաև ինձ տեղեկացել Վայոց ծորի կողմից, թե հիմա պարզ է դիկ բան չենք նշի։ Ինչ վերաբերվում է ընդհանուր արմամբ մոտեցումներին, Ալիևյան տխրարչակ ռեժիմի վախճանը ես կարծում եմ, որ պետք է մոտակա գոնե առավելագույնը մինչև 5 տարին, եթե ոչ 6-7 տարվա ընթացքում Հայաստանը լուծի, որովհետև Ալիևի պահանջները ախորժակը օրեցօր ավելի է մեծանում։ Զանգեզուրի միջանցքը մարդ ասում է, եթե անգամ բացվի, պետք է մեր չափորոշիչներով և մեր երկրի ներքին օրենսդրությամբ բաց։ Սա ինչի մասին է խոսում։ Ես մի հատ երկիր ինձ ցույց տվեք, որ անթակույց ակնհայտ ուրիշի տարածքային ամբողջականության վրա աչք ունենա, խոսքը վերաբերվում է Հայաստանության և չակերծյալ Երևանի, որ իրենք ամեն ինչին անուն դրել են, ու մի հատ մեր երկրին նախավարչապետ կոչեցյալը կանգնում է, ինչ ասում է, ժողովուրդը շատ վաղուց կատարել իր ընտրությունը հոգու տիրական Հայաստանը։ Հիմա արևմուտքը ստեղ Ռուսաստանը, գիտեք, աչքից դուրս չի ստե, ինչ անի, որ այս մարդը այս հայտարարությունն անում։ Իրական Հայաստանը, Նիկոլ Փաշինյան, որևիցե աղերս չունի այն Հայաստանը, թիմը, որ դու կերտում ու կառուցում ես։ Իրական Հայաստանը առանց Արցախի որևիցե իրականության մեջ, այս իրականության մեջ չի կարող ուղղակիորեն գոյատևել։ Բանի անուն են ուզում դնեն Բեկորի պապ թագավորի և Ղուլյան Աշոտի ներողություն, հա, Ղուլյան Աշոտի Բեկորի, մեր երջանկայի շատակ հերոսի։ Ուրեմն այդ նույն Ղուլյան Աշոտը չէր ասում, որ Հայաստանի, եթե Արցախը ընկնելու է քաղաքական խաղերի պատճառով։ Հիմա Աշոտի, եթե դուք հարգում եք այդ մարդու հիշատակը, դուք ո՞նց եք հիմա ասում եք, մենք ունենք իրական Հայաստան։ Արևմուտքի հստակ հաղորդագրությունը հետևյալն է, որ Ադրբեջանը պետք է հասկանա ինչ է կատարվում և պետք է 120 000 արցախցիների ինքնորոշման իրավունքի հարցը լուծի, իսկ Ալիևը պատասխանում է, ինչ ինքնորոշման իրավունք։ Թոգան ստանան ադրբեջանական անձնագրեր, ապրեն մեր հետ, ինչը ես համարում եմ սարսափելի, զավեշտալի և ողբերգալի, որտեղ ապրեն ում հետ։
Հիմա պետք է այնտեղ հայերը խոսեն հայերեն, դուք երաշխավորում եք հայոց լեզուն, ոչ։ Դուք օրեց հերեկով 16,000 մոտավորապես կոթող կա 17 եկեղեցիներ, խաչքարեր, դուք ըստ որոշակի աղբյուրների կեսի չափ ավերելու վերացրել եք։ Այս ռիկաներ, որ երկխաղաղության մասին եք խոսում։ Կամ Նիկոլ Փաշինյանին մեկը հարց տաք, իր անձուն պատ կառուցեցին, ասում է, գիտեք ինչ կա, դա եկել են Անդրանիկ Քոչարյանն ասում։ Պետաիրավատը, պաշտպանության հանրաժողովի նախագահը, ասում է, այդ հոգեբանական պատ է։ Մարդ չգիտի ինչ ասի, ինչ խոսա, արդեն խոսելիք էլ չկա։ Արևմուտքը էթումա վերադասավորումա, ես ձեր անցած անգամ էլ ասեցի, որ բանը Վրաստանը տեսակ հիմա էլ Եվրոպա են ուզում մտնեն, միջայլոց այդ դրա մասին նսակ խոսենք, արևմուտքը հիմա վերադասավորվում է, եւ վերադասավորվում է իր, այսպես ասած, հարավային Կովկասի իր կարևորագույն ապագա գործընկերների հետ։ Վրաստանը, ասում բնակեցություն, Պարսկաստանը ուզում է Փեզեշկյան արդեն բանակցի Ամերիկայի հետ։ Մինչև այդ, որ ես տաղավարից խոսում էի, ասում էի, պարսիկները գնալու են կամած քայլ արքալ երկխոսության, ինձ մեղադրում էին։ Բայց ես հավատացնում եմ, որ Պարսկաստանը եւ Միացյալ Նահանգները լինելու են ամենալավագույն դաշնակիցները մոտ ապագան։ Հիմա սա կհավատան, թե չէ ժամանակը ցույց կտա։ Ամենալավագույն դաշնակիցն է լինելու մոտ ապագան։ Արևմուտքի հաղորդակցի միջոցով արևմուտքը ԱՄՆ ռազմական ֆինանսավորումը Հայաստանին 129 միլիոն դոլարից հասցնելու 250 միլիոն դոլարի, այսինքն 1/4 միլիարդի։ Սա տեսանելի շոշափել են գումարները, իսկ ինչքան գումարեր է գալի տարբեր ուղություններով ԱՄՆ-ից Հայաստան, որոշակի տվյալներով նույնիսկ մինչև 30 միլիարդ ամերիկյան դոլար փողամտում տարբեր ուղություններով Հայաստան։ Հիմա թե դա օգտակար է ծախսվում, արդյունավետ է ծախսվում, հարցի երկրորդ տեսքն, բայց որ փողը գալիս է փաստը։ Մենք պետք է ասո մի բան հասկանանք, ռազմաարդյունաբերությունը Հայաստանի բլիցկրիգային զարգացումով ուղակի անխուսափելի է մեր երկրում։ Ոչ թե պետք է մտածենք մի հատ գործարան դնելու, մի հատ ATS-ի ցեղ դնելու, ոչ, ամբողջ երկիրը պետք է լծվի ռազմաարդյունաբերության զարգացումով։ Որտեղ Ալիևը ասում է, «Վա, Ֆրանսիան օգնում է, Հայաստանը ուզում է ռևա, ինչ էի դու կարծում, այ վիժված»։ Այդ տականք դու ինչ էիր մտածում, որ պիտի Հայաստանը ռևանշի չգնա, այ վիժվածքի ծնուն տալի է, դու ինչ էիր մտածում, պիտի չգնա ռևանշ, բա պիտի այդքան ռևանշի, բայց ինչ պիտի անենք, դու այդ շուշին, ես իմիջայլոց ասեմ, ողբերգություն է մարի, այդ ինչ են, դա ինչ ձև են սիրուն սարքել, ես տենց նայում ենք Հադրութը, նայում ենք շուշին, նայում ենք Վարանդան, նայում ենք Կովսականը, Սանասարը, նայում ենք Ակնան, նայում ենք Ջրականը, այդ ինչ շինարարությունն է, մեգա շինարարությունն է գնում այդտեղ, ու թող չասեն, վայ, էսի չեք ասում նախինները սենց արկե։ Նախին ներկա էս խառնամբոխը, որևից է բան չու։ Ես մի հատ ուզում եմ տենամ եվրոպական ստանդարտին համապատասխան շենք, այնտեղ Արցախում։ Նու բացառության մի քանի Ստեփանակերտի գեղեցիկ շենքերի, որ նու հիվանդանոցներ, բաներ, այն էլ մասնավոր ներդրումով սա։ Ոսես պետական ծրագրով է, որ կառուցել է։ Չկա։ Դու գնացեք, տեսեք Հադրութը, եւ այդ ամեն ինչը լավ են անում, թո սարքեն, մեր համար են սարքում։ Բայց մի հատ հարց, խիմենք մեր ժողովուրդը, ինչի պետք է այդ ժամանակին դուք չկառուցեիք։ Ես հիշում եմ Աղդամի այդ ճանապարհով, որ գնում էի այդ նռնիների այդ բանով, այնտեղ այդ մի քանի հատ այդ բաներն էլի, մսկիտներն էլի, եւ ավար ամա, նույնիսկ հին են պատրաստումից մնացած ամայի տարածքները, տները այրված, այնպես մնացել են, որևիցե լրջագույն վերաբնակեցում, այդ քաշաթաղի շրջանում, աղավնում, լրջագույն վերաբնակեցում չի եղել։ Իսկ ընտանիքը, որ գեղեցիկ կառուցել են, դա միայն այսպես ասած թոս փչելու մեխանիզմ է եղել։ Մատ դուք Արցախայությանը հարցրեք, էլ է սա որոշվում Արցախայության հետ։ Ինչ են տեսել այդ արցախցիները։ Ասում Մայկաշ ջան, մենք ոչ Ռոբերտ Քոչանից, ոչ Սերսաքսենից, որ գան, նստեն, այցելեն, մեր հետ զրուցեն, խոսեն, ասեն, վայ, օրակ Ռոբերտ Քոչասի, վայ, սիրելի Արցախահայություն, սիրելի հայրենակից, ի՞նչ ա ձեզ պետք։ Ես միլիարդատեր չեմ, բայց միլիոնատեր եմ։ Եկեք ես ձեզ մի 100 միլիոն դոլար եք չեմ ասում, դրամի չափ օգնություն բանանեմ իմ հոր անվան, իմ, չգիտեմ, ծնողի համար, եկեք ես ձեզ բաժանեմ տամ եւ այլ եւ այլ։ Բայց որ Ռոբերտ Քոչանին հարցում ես, ասում ինքս հայրենասեր տղա չկա։ Հիմիկել մատ մեմ ենք ցե, որ ասպա լկտի սուտա տես բան չասա, բայց որ վիդեոն ընդհանուր նամակ միտքը դրան հանգեստու, որ միութենական Վազգեն Սարգսյանին հարցնում ես, որ անկախությունը բացարձակ արժեք է, ասպա ինչի մասին է խոսքը, լացնելով է խոսում, Ռոբերտ Քոչան ասպա պտի մտածեմ, չեմ կարող պատասխանել, որովհետև այդ կոմսոմոլիստական, այդ սովետականությունը ցրել լավ կողմերը բան չունեմ ասելու, բայց հոգեբանությունը խեղված եղել է նույն ձևաչափը, որ, ա գիտեք ինչ կա, ցարից են կոմ կամ նույն Ստալինից են կոմ կամ չգիտեմ Խրուշչովից եւ այլ եւ այլ Անդրոպովից են կոմ, մարդը պիտի չլինի։
ինչ ասեն, յադեք էս կոմ, յադեք են կոմ։ Այդ նույն սովետական մտածելակերպն է։ Ուզում են այդան Եվրոպա, նույն էս Արման Բաբաջանյան, Տիգրան Խզմալյան, բայց հարց էլի։ Ես էլ եմ ուզում Եվրոպա այդա։ Վրաստանը քանի տարի է տեխնազուի կարգավիճակ ունեմ այդ 20-ը, 20 կլինի մոտավորապես։ Ուր Եվրոպա գնում է, կողմեմ, համաձայն եմ, ձեր հետ կիսում եմ ձեր կարծիքը։ Ես էլ եմ կողմ, որ եվրոպական հասարակ վերջո հայերը որպես հենց եվրոպական լեզվան տանիքի առանձին ճյուղ, հենց հայեր։ Մենք եվրոպական ընտանիքի անկախտելի մասնիկ ենք, բայց ի՞նչ տարբերակով է կետում Եվրոպա։ Ի՞նչ այսպես ասած մոտեցումներով ու սկզբունքներով է գնում Եվրոպա։ Եվրոպան, ես հիմա հարց եմ տալի, ա, Եվրոպան մեզ անդամակցություն, չեմ ասում, է թեկնածու, երկու տարվա ընթացքում թույլ է տալի մենք անդամակցենք այդ երկրին, որովհետև մենք գնում ենք վաբանք, մենք եթե Աստված ոչանի սկսենք այդ գործը, Աստված տա սկսենք այդ գործը, ցածը ու Աստված ոչանի ունենանք դրա ոչ ցանկալի արդյունքները, Եվրոպան ասեք եք խնդրեմ, Տեխնացուի հետագայում նաև դիտորդի կարգվիճակ, որտեղ Եվրոպա մտնել է տենց հեշտ չի։ Ոչ ցանկալի արդյունք նկատի ունեք այս ստորագրությունները սկսելու են հավաքել 60,000 հետո։ Բավոր հանկարծ Եվրոպան ասի, չէ, բավոր հանկարծ Եվրոպան ասի հարգելի հայեր, մենք գիտենք կան կրիտերիաներ, կան չափորոշիչներ, այդ հարկային, տարիֆային եւ մաքսային քաղաքականություն դուք կարող եք ապահովել։ Եթե մեզ այդ գոտաները, այդ ձեղճերը եւ ընդհանրապես մեզ այլ կարգավիճակ են ապահովում Եվրոպան, իսկ Աստծո ես միայն ուրախ եմ, որ մտնենք Եվրոպա։ Բայց որ Ռուսաստանը դեղ ասի, «Սո, փակում ենք ամեն ինչ, ու մենք գնում ենք դեպի Ամուի Ջոմնասիևեր»։ Ու ասում եք գնացեք, քնտի չկա։ Ամենավերջին ձևով իր գիտեք, քինա։ Նկատի ունեք ռիսկերը, նրանք չեն հաշվարկել։ Ով։ Հենց Արման Բաբաջանյանը։ Թեկուզ նրանք։ Արման Բաբաջանյանը չի կարում սկի մի հատ կոնկրետ հաշվարկ կա։ Տիգրան Խզմալյանը պետք է ռիսկ հաշվարկի։ Նրանք պաթետիզմով ապրող մարդիկ են։ Արամ Սարգսյանը պետք է ռիսկ հաշվարկի։ Ես ուզում եմ մոտ Արամ Սարգսյանը որ ելույթ ունենանք, էլի։ Արամ Սարգսյանը ռիսկ հաշվարկող լինել, ինքը վարչապետ պետք եղած տարիներին մի շարք հարցերում չկարողացավ իր եղբոր հետ կապված որոշակի իրեն հուզող հարցերի պատասխան ստանալ։ Ինչ անաս, վայ, ուզում եք այդքան մաքսիմալ խիստ գործողությունների։ Ու գիտեք ինչն ամենավատը, որ այդ եվրոպական քողի տակ հանդես եկող որոշակի քաղաքական ուժերու դեմքեր, իրենք ցույց են տալի, որ այնց ընկում կաթոլիկ չկա, իրենք ամենա արի ժողովուրդ ջան, ձեզ մի բան ասեմ, էլի զգուշ մնացեք կեղծ պաթետիզմից եւ կեղծ բարեպաշտներից։ Հատկապես նմանատիպ։ Ինչ ռիսկեր են հաշվանում։ Ուրսուլա ֆոն դեր Լայն, Շարլ Միշել, ինչ արձագանք են ունեցել այսքան ժամանակ, էլ եմ ասում, հստակ, որ ասեն գիտեք ինչ կա։ Մենք ես երկու տարվա ընթացքում դնում ենք ամեն ինչ մի կողմ, Եվրոպա, Եվրոպական միության 28 անդամ երկրները, ձեզ ընդունում են գյուղը մտերքը։ Այսինքն կոնկրետ որ առաջարկի դիմաց են կազմակերպում։ Հստակ, այո, ի՞նչ առաջարկ, ունի արմամ, որն է այդ առաջարկը։ Ես կողմ եմ, էլ եմ ասում Եվրոմիությանը, Եվրոպայի մենը, որն է այդ առաջարկը արգելիներես։ Այդան կարկածախնդրության, այդան կտրուկ 20 տարիա Վրաստանը դարավ Եվրոմիության անդամը։ Հարց եմ տալի, դարավ քանի տարիա Եվրոմի Շահակաշվիլի կառավարումից հետո այդ ծրագիրը սկսեն, տեխնացուի կարգավիճակ ունի, մեռան այդ քեր վրացի ժողովուրդը բան ցուցանելով, ծեծվելով, ջարդվելով, վրացա Վիդինայ Վանաշվիլի վրացական երազանքը ասաց, հոփ, մեզ ուզում էին օգտագործեն այդ սրիկա եվրոպացիները, մենք չգնացինք դրան, մենք գուդբայ։ Ժոզեփ Բորելը դրեց, ասաց, «Սյո, Վրաստանի համար այդ էջը փակված է եվրոպական»։ Բա Աստված ոչոնի, բա որստի իշխանապը, հիմա մենք խմորումների նամանավանդ հիմիկվա էս իրավիճակում, որ տեկտոնական քաղաքական խզվաստերի հրաբխային ժայթքումների մեջ ենք, որ ստեղ կարող ընտրություն լինի, կարող էլի արտերտեն, կարող է միտինգ լինի, Եվրոպան այդքան հիմարակում միամիտ է, լավ են անում, բայց ինչ սկզբունքով, ինչ ձևաչափով, եթե մեր համար այդ նույն ագրոյուղ մթերք, ասիկա ագրո մթերքը, մեր համար մեկ է հարկային քաղաքականությունը տանել, բերել, դուք պատկերացնում եք ո՞նց ենք տանելու։ Օթային ճանապարհով ընդ Վրաստանը փոթին։ Լավ, Հայկաս, ոչ մի նորության հետ չհամակերպենք, ինչա հի տարբերակը մեզ։ Տեսեք, տեսեք, նորության։ Մենք պատրաստ չենք ձևափոխվելու ինքներս այդ ձևաչափերը։ Մենք պատրաստ ենք ձևափոխելու մի պարագայում, երբ որ մեզ կլինի հստակ, անկախտելի եւ անկասելի եւ լրջագույն առաջարկ։ Դուք նկատի ունեք, մեզ պետք է ինչ որ մի թուղթ վրան գրված A B G բոլոր կետերը։ Ամբողջ կետերը մենք իմանանք հստակ։ Մենք եթե մենք գնում ենք Եվրամիություն, մարի ջան, ոնց եք դուք պատկերացնում։ Մենք լուս են գալիս ԵԱՏՄ տնտեսական գոլուտ, ինչի ես էլ եմ կողմ։ Ես կողմ եմ բառացիորեն եմ ասում։ Եթե դու ԵԱՏՄ-ից դուս ես գալի, դու մոռանում ես Բելարուս, Ղազախստան, Ղրղստան, Տաջիկստան առևտրի հետ այն պայմանները, որ իմանաք։ Այսինքն առանց ռիսկերը հաշվարկելու, առանց երաշխիքների, ըհա,
առանց երաշխիքների մենք դուրս գանք։ Եվ առանց տնային աշխատանքներ կատարել։ Կատարելու է թանկ կանենք ես ձեռներս բաց, բայց որ հանկարծ ընդդեղից կանեցին, ասացին, գիտեք ինչ կա, ես ինչ կա ես խոհմերը։ Ես շատ-շատ սիրում եմ օրինակի համար, ասենք գնում եմ բան, ֆիլմեր, գնում եմ Հոլիվուդ, ուզում եմ հանդիպեմ համաշխարհային աստղին, ասում եմ մենք ուզում ենք ձեզ համագործակցենք։ Netflix-ն կամ չգիտեմ, Universal Pictures-ն, ասում եմ լավ է կարը։ Պայմանավորություն կա, ասում ենք, չէ, մենք ձեզ շատ ենք սիրում։ Անդեղ Ալ Պաչինոն, Անտոնի Խոպկինսն, Մերիլ Սթրիփն եւ այլեւել։ Ասում եմ լավ է կարը, բայց մենք ձեզ սպասում ենք։ Մենք էլ ենք ձեզ հարգում։ Բայց մենք մոտենում ենք, չէ՞, Փաշինյանի։ Մոտենալը ուրիշ բան է, բայց մոտենալը ուրիշ բան է։ Մի անգամից ընդդեղից դուրս գալ, ընդդեղ մտնելը ուրիշ բան է։ Ես հենց դուք Նիկոլ Փաշինյանի հետ համակարծիքի եք, որ դեռ պետք չի այս ամենը։ Նիկոլ Փաշինյանի կար, Նիկոլ Փաշինյանը ես չէ ոչ մի բան կար համակարծիք լինել, չլինելու հարցը չի։ Չեմ կար։ Նիկոլ Փաշինյան չունի կարծիք։ Նիկոլ Փաշինյանը ասոր ասում է, սա վանքնու վերականում ասում է նա։ Սա Նիկոլ Փաշինյանի կարծիքը չի։ Նիկոլ Փաշինյանի կարծիքը երերուն հեղեղուկ վիճակն է, կարծիք չունի։ Ես ունեմ իմ կարծիքը։ Ես ունեմ մասնագետների կարծիքը, որոնք կան տեսագետներ, կան քաղաքական գործիչներ լուրջ, եւ քաղաքագետներ ասում են, եղբայր, լավ եք անում գնում եք։ Մենք կողմ ենք Եվրամիության անդամակցությունը։ Մենք կողմ ենք, որ այդ երկիր մտնենք, բայց փուլեր կան։ Միջառոց կան, չէ՞ մարդիկ, ասում են, ուզում եք այդ հակ մտնեք ՆԱՏՕ։ Լսել եք, չէ՞, տես խոսքը Ժորժ ջան, այդ ՆԱՏՕ-ն ձեզ ընդունելու է։ Ախր դուք խոսում եք տես հեշտ չի մտնել այնտեղ կան հաթով է մեղավոր, եթե հասարակությունը ճիշտ չի ընկալում այս մեղավոր են այն մարդիկ, ովքեր որ հասարակությանը մոլորեցնում են, մեղավոր են այն մարդիկ, ովքեր ճիշտը չեն խոսում հասարակության հետ, մեղավոր են Արման Բաբաջանյանի, Խզմալյան Տիգրանի նման մարդիկ, ովքեր որ փորձում են մանիպուլացնել խոսքը, ճշմարիտը չմատուցել ինչպես որ հարկն է, մեղավոր են նաև այն կեղծ եվրոպամետ ուժերը, որոնք իբր թե ցույց են տալիս, որ հռոմի պապին ազդումը ոչինչ չէ։ Դրանք են մեղավոր, որ ժողովրդի մեջ կա նաև մի զանգված, որը որ չունի կրթություն, չունի քաղաքագիտական փորձ, ընտություններ, այդ մարդիկ հավատում են այդ ասեկոսեներին։ Ես կրկնեմ, Ռուսաստանը այս պայ դրությամբ եւ ընդհանրապես 10-ամյակ դրում է գլխին մեծագույն չարիք ա եղել։ Նաև մենք ենք մեղավոր եղել, առաջի մեղավորը մենք ենք, մեր բացթողումներն են, որ բերել ենք հանգեցրել դրան։ Ուրիշներին չմեղադրեն, մենք մի հատ պետք է մեզ մեղադրենք, բայց օգտագործել են, նվաստացրել են, մենք դա թույլ ենք տվել, եւ ամենավատը ժողովրդին կերս պոպուլիզմով ու պաթետիզմով են կերակրել։ Իսկ դա թեք ուրա տամ նիհիլիզացիա, ինքը դեպի անգույցուն, դեպի սև անդունդ։ Հիմա Վրաստան ուզում ենք մենք ապրանք տանենք, դուք պատկերացնում եք Եվրոպա ստեղից խնձոր արտ, այնտեղ կա Հոլանդիա մթերք արտ, դուք պատկերացնում եք այն ծավալը, այն աստղաբա Ռուսաստան, Հայաստան ապրանքաշրջանությունը կազմա 70-71%։ Եթե այդ ծավալը մենք պետք է չափովենք եվրոպական եւ միջազգային երկրների հետ, կարող ենք ապովել, ասենք 15-20% կամ 30% ծավալ։ Բայց մնացած ապրանքների ռեալիզացիայի կա, չէ՞, ինքպրտ էքսպորտ։ Մենք ինչ պետք անենք։ Արդյոք Եվրոպա ոչ մի գործընթաց։ Գործընթաց սկսեք, բայց մի անգամից ջուրը չտեսած մի բոբկացեք, իմ ասած այս։ Այս մարդիկ ջուրը չտեսած բոբկանում են։ Նկատի ունեք կոնկրետ առաջարկներ են գնում։ Հիմա ասում են 5 կիլոմետր խորության տակ այս վայրում ոսկի կա։ Իրանք ծափ են տալիս, ասում են մենք հարուստ ենք, բայց այդ ոսկին ընդերքից հանելա պետք։ Ադամանդը ընդերքից հանելա պետք։ Դուք չեք տեսել, դուք չունեք այդ գործիքակազմը եւ այդ գործիքները ոսկին հանելու, զտելու, բան անելու, ինչ ասում, քիմիական էլեմենտները էլեմենտերով մաքրելու։ Դուք ինչի՞ս եք ուրախանում։ Այ Հայաստանի ընդերքում շատ բան կա։ Բայց դուք չեք անել, չեք տեսել, ջուրը չտեսած ինչ եք ոտաբոբիկ վազում դեպի օվկիանոսը, որը որ գոյություն ունի դեռ։ Գնացեք, ինքդ խոսացեք Եվրոպայից, վարեք այդ շանվորթի վիժված Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, տեսեք ինչ անում։ Արևմուտքի հետ աշխատում է, Ռուսաստանին այս 400-ները ծախում է, Ուկրաինային ՏԲ 2 բայց խոսեք Եվրոպայի հետ, ստացեք երաշխիքներ, ստացեք առաջարկներ։ Ստացեք հստակ առաջարկներ։ Արդյոք Եվրոպան պատրաստ ապավել հարկային մաքսային քաղաքականության լավագույն տարբերակը Հայաստանի համար, որտեղ մենք խոցելի պատրաստած երկիր ենք։ Երկրորդ, արդյոք Եվրոպան ապավում է Հայաստանի գյուղատնտեսակը, որտեղ հիմնականում Հայաստան գյուղատնտեսությունը օգուտ ստանում։ Ես Զանգեզուր բան, Պղնձմոլի դեն չասեմ։ Մեր առուցի բաժինը նաև գյուղատնտեսությունն է, չէ՞, մենք հողի հետ մշակող անաստապահությամբ գյուղատնտեսությամբ զբաղվող երկիր ենք, եթե ապահովում է։ Եթե հարկային մաքսային վճարներն ու քաղաքականությունը մեր համար թեթևացվելու է եւ լինելու բաց թափանցիկ արտոնություններ է տրվելու մեզ, որովհետեւ մենք նոր ենք մտնելու Եվրոպա, եւ եթե Տիկին ֆոն դեր լայնը մեր հարգարժան եւ Շար Միշելը մեզ կտան այն արտոնություն, այն հնարավորությունը, որ մենք առավելագույնը գոնե 2 տարում դառնանք ԵՄ-ի անդամ, ոքի հիմա ես որ ասում ես էլ եմ զարմանում ասացի վրա, բայց դե խոսենք այն գեղեցիկ աստղաբաշխական ժանրերից, Մարի ջան։
դուք հավատում եք, որ հիմա Խզմալյան են կուզեցան մտնեն կամ առաջա, լավի, վիցը 100,000 չա, այ մարդ, ես վստահ եմ մեր երկրի մոտավորապես 1.8-2 միլիոն մարդ, ասել է, այո, մենք կողմ ենք Եվրոպային, և, եվ, մարդիկ հետո, այդ որտենան, այդ իլյուզաները մոխրանալու է, այդ պատրանքները մոխրանալու է, մարդիկ հարց են տալու ձեզ, կներեք, ինչ եղավ այդ գործընթացը, ինչ եղավ Եվրամիության անդամ դառնալը մարի, դա ասես սպասեք, հարգելի հայեր, Եվրոպան երբեք չի ասել ձեզ, չէ, որտեվ ինքը գիտի ինչ անում, եւ հարգելով եվրոպական ընտանիքի միջազգային անդամ երկրներ, Ֆրանսիան, որը մեր լավագույն դաշնակիցն է, որը որ ասաց պատրաստ է նաեւ ֆինանսավորի, եւ ես հարգում եմ Ֆրանսիայի դիրքորոշումն հստակ որոշումը, նա չի ասելու ոչ, ասել է սպասեք, կա ճանապարհներ, որ պետք է անցնեք, մենք Վրաստանից լավը չունենք, Մարի ջան, այդ վրացիները երկրի կենսամակարդակը բերեցին եվրոպականի, փորձեցին հասցնել, եւ 20 տարիա չմտան, չմտան, ասել են, տեսեք, միտինգներ, ցույցեր, ծեր, ճարտ, մեկ ասում է, չէ, մեկ ասում է, համենապես մենք Ռուսաստանի հետ ճանապարհ չունենք այդալու, այս Ռուսաստանի, ես ռուս ժողովրդի դեմ որից ատելություն չունեմ, ես ռուս այն խեղճ ու կրակ մարդկանց դեմ որից ատելություն չունեմ, ես ռուսական իմպերիալիզմի իշխանությունների դեմ ունեմ հակակրանք, Մարիա Զախարովա կոչված եւ այդ Պուտինյան թայֆայի դեմ, տաստված եթե իշխանությունները Ռուսաստանում փոխվեն, միգուցե քաղաքական վեկտորը նորը գավելի թարմ ուժեր գան, եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ մարդիկ չպետք է տարի, եթե դու միապետ չես, թակավոր չես, մնացած դեպքերում միապետական դիկտատուրա եթե դու չես, մնացած դեպքում բայց ցար են, սուլթան են, ինչու՞ որ Ռուսաստանը ցար է, Ռուսաստանը ասում ես դեմոկրատիա է մեր մոտ, բայց ինքը ցար ժողովրդական դիկտատուրա է, չակերտյալ ասած, մեծ չակերտների մեջ, էլ ինքը տենց է ներկայացնում իրեն, ընդեղ մեկը ասի Պուտին, մանավանդ հիմա Պուտինի կուլտ լիչնեստի, տենց մատ լավ միտք կա, մեկը շշկրվի Պուտինի, ասի են աչքի վիրևում, կա կբրնեն կնստա, մի հատ վատ պլակած ես ցույստան, կեղ բարաս են, կգյուլեն, կգյուլեն բիսուդա, Ստալինյան ավելի մի քիչ ցիվիլ ռեժիմն է եկել, եւ եթե մարդիկ կան, որ ասում են Իոսիֆ Ստալինի ժամանակ մեն Ստալինա պետք, այո, գիտեք Ստալինը թե հայերը ինչ սպաներ, մեր հետ այդքան անարդարացի չվարվեր, Ստալինի մյուս տեսակը որպես խստաբարով, որպես այդպես սրիկաներին նաև դաստվող լիճներ շատ լավ, բայց Ստալինը նաև մեր մեզ է չսպանել, Աքսել Բակունջ, Չարենց եւ մի շարք այլ մարդկանց սպանդի, էլ չխոսամ բանի մասին, մեր Արմենակ Խամփերյանցի մասին, որը նույնպես 50 թվականին մահապատժի են տարած մեր ազգային հերոսներից մեկը, իսկ ես խոսանք հակ խոսանք, դրա համար պետք է հասկանանք Եվրամիության, Ամերիկայի հստակ մոտեցումներն ու դիրքորոշումները եւ մեր պահանջները եւ իրենց ասելիքները մեր պահանջները, ինչ ենք ասում, իրենք ինչ են հասկանում, սա գալիս է նաեւ նրանից, որ այդ երկրները բացի հայտարարություններից ոչինչ չարեցին, որ երկրների մասին է խոսքը, Եվրոպայի Ամերիկայի, ինչ պետք է անել Ամերիկան, Արցախահայությունը որ դատարկվեց, Արցախ, լսեք, լսեք, Արցախահայությունը դուք ձեր անվտանգության երաշխիք տվել եք Ռուսաստանի խաղապահ չակերտյալ ուժերին, ես Արցախահայությունը շատ եմ խոսում եմ, ասում եմ մեզ նվաստացնում էին, գնային բարենը ծախում են մեր վրա մի քանի անգամ թողերով, ռուսական զորքը ամբողջ հրամկազմով այնտեղ է, խոսենք լիրիկան, թողեն մի կողմ այդ բեսեդկայի զրույցները ներերություն առաջացնես համար, ասում են Ամերիկա դուրա չեկա, Ֆրանսիա խիբան ավերը չեկա, Ֆրանսիա, սա հիմար խոսակցություն է, քո դու գտնվես օդե հավական անտանգության պայմանագրի կազմակերպության մեջ, քո դու ստեղունես 102-րդ ռազմաբազա, Քոնտեղ քո Արցախի անվտանգություն դրա կազմած խաղար ռուս խաղապահները, Ամերիկան ո՞նց էր գալու մարի, ովքեր ասում են նման դեպ արտակտություն, ուղղակի հիմարություն են լծված, ո՞նց Ամերիկան գալու, պետք է թևեր առներ F-16-ները կամ F-22 Raptor-ները ուղարկեր, թե F-35-ը, ո՞նց է գալու Ամերիկան, ասում ո՞նց թե, այսինքն ես այդամ ուրիշի պաշտպանության ներքո ուրիշի տակ լինեմ, սա հարաբերությունի հետ կարգավոր եմ, վերջում ձեր վրա մուննատ գամ, ասեմ խիչ եկա, բայց մարդիկ հարց են տալու, դուքպես գժի տեղեք, շատ էր որ Նիկոլ Փաշինյանը մեկ էսա խոսում, մեկ էնա խոսում, ասում ասենց չին ենցա, մենք ինչ անենք, չէ կան, չոք, ով գար, եղբայր, դուք ես պտի օգներ առաջինը։ Հայկաս, դուրս գանք կարճատև գովազդային դաթարի, որից հետո շարունակենք մեր զրույցը եւ ասեմ, բավականին հեռախոսազանգեր ունենք, գովազդից հետո կլսենք նաեւ մեր հեռուստադիտողներին, հետեւե քիչ անց կվերադառնանք տաղավար։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Futil Boulevard։
հեռախոս 818-813-2252. Jackpot. Ավելի քան 11 տարի Axiomed վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցեի Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարը պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարում, ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109 S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նույն տապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90+1818-967-5677 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 50 52, ԱՄՆ-ից 818-967-5677։ Այս պահին Նոյան տապան հեռուստացրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմերով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նույն տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նույն տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@shnik.am կամ նույնտապան20shnik@gmail.com հասցեներով։ Նույն տապան հեռուստաընկերության անհրաժեշտ են գովազդ հավաքագրողներ, հետաքրքրվողները կարող են զանգահարել +374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրել մեզ contact@shnik.am էլեկտրոնային փոստի հասցեով։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հեռախոսազանգ լինելու դեպքում Հայկազ ես ձեզ կընդհատեմ, կլսենք նաեւ մեր հեռուստադիտողին։ Լավ, հիմա դուք համաձայն չեք, որ ստորագրահավաքը սկսվի։ Չես համաձայն եմ ստորագրահավաքը սկսվի։ Բայց համաձայն եմ, բայց հեռախոսազանգ ունենք, իմ հարցը հետո ես ձեզ կփոխանցեմ նորից։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիկին Պետրոսյան, զանգարում եմ հեռավոր Գլենդելից, ուրախ եմ պարոն Մակարյանին տեսնել նորից եթերում, նա արդեն մեր հեռուստադիտողների համար հարազատ մարդ է։ Ի Միքայելոս, ես գիտեմ, որ 16-ին արդեն սկսվելու է ստորագրահավաքը Միության միանալու, այո, եւ ես կհորդորեի, որ բոլոր քաղաքացիները անպայման գնան եւ քվեարկեն, որտեւ Եվրոմիությունն է, Եվրոպայն մեր փրկությունը։ Պարոն Հայկազ, ես չեմ կասկածում ձեր հայրենասիրությանը, բայց միասկսի դիտարկում, այդ գաղափարը, որ թող Եվրոպան նոր մեզ երաշխիքներ տա, հետո նոր մենք բանանենք, կներեք, դա Ռուսաստանի շահերին սպասարկող այսի գաղափարախոսություն է։ Չեմ ասում, որ դուք բանեք, բայց տարածված է այդ գաղափարախոսությունը Հայաստանում եւ դրա դեմ պետք է պայքարել։ Ինչ երաշխիք եք ավելի ուզում, Եվրոպան, Եվրոդիտողները փրկեցին Սյունիքը, դրանից ավելի երաշխիքներ պետք են, Եվրոխորհուրդը փետրվարին ասեց, պահանջեց Եվրոմիությունից, որ Հայաստանին թույլ տա հայտ ներկայացնել, բաց չէ, որ Եվրոպան ցանկանում է գնանք։ Ապրիլին հանդիպեցին այդ քարիակը Բորել եւ այլն Փաշինյանի հետ։ Ձեր կարծիքով նրանք չգիտեն, որ Լարսը կարող է փակվել։ ԵԱՏՄ-ն Ռուսաստանի գործիքն է, որպեսզի մեզ պահի իր ծիրում, քանի դեռ մենք ԵԱՏՄ-ում ենք եւ հապկում, արևմուտքը մեզ չի վստահելու եւ զենքեր չի տալու, իսկ դուք ասեցիք, որ մեզ արագ է պետք զինվել։ Դուք նկատառումներ նշեցիք, ես արագ պատասխանեմ դրանց։ Դուք ասում եք 20
20 տարի Վրաստանը։ Դա կախված է Վրաստանից եւ դա կախված է Հայաստանից։ Վրաստանին տևում այդքան երկար, որտեղ վրացիները, վրացական հիմնական ժողովուրդը, իշխանությունները հետ դարձ են կատարում։ Եթե Հայաստանը հետ դարձ կատարի, արդեն ձեր հասարակության, հայաստանական պահանջն է, որպեսզի Հայաստանը ստիպեք, որ կոռուպցիան իջացնի, որպեսզի այդ ամենը համապատասխանի Եվրոմիությանը։ Ընդհանրապես հարկավոր է, ինչպես Տիկին Պետրոսյանը շատ ճիշտ նշեց, սկսել process-ը, հայտ ներկայացնել, սկսել process-ը։ Հետագայում Եվրոպան արդեն կստիպի եւ ձեր հայ ժողովրդի միջոցով, որպեսզի ձեր իշխանությունները արդեն համակերպվեն։ Հայաստանը չի կարող սպասել, մինչեւ Եվրոպան երաշխիքը, արդեն տված է երաշխիքը։ Լարսը կփակվի, դուք սպասեք, որ լարսը փակվելու է։ Իսկ դրա համար պետք է Եվրոպայի հետ համագործակցել։ Դուք գիտեք, որ Մոլդովան արդեն սկսել է այդ գործընթացը եւ կա պատմություն։ Օրինակ, Եվրոպան տալիս է քվոտաներ, որպեսզի Մոլդովան ծախի իր ապրանքը Եվրոպային։ Սամանտա Փաուերը, որը եկել է Հայաստան, որին հանդիպել է Միջազգային նա գինիներն է զարգացնում, գինեգործությունը Հայաստանի, եւ այստեղ Ամերիկայում ծախվում են Հայաստանի գինիները։ Ձեր կարծիքով Եվրոպան չի մտածել լարսի մասին, եւ ձեր կարծիքով մենք կարող ենք սպասել, որ միապել Եվրոպան մեզ իրաշխիք ներկայացնի, մենք չպետք է շագրգրված լինենք այդ ամենը սկսել։ Խնդրեմ, շնորհակալություն։ Հիմա հերթով պատասխանեմ, դուք առաջին ասացիք, ինչ երաշխիք եք ուզում ավելին, որ պետք է Եվրոպան ձեզ տարգելի, բարեկամ, նախ մենք Եվրոպայի հետ, դուք էլի ինք կարծիքը ճիշտ չընկալեցիք, ես դուք թյուր կարծիքի եք, ես չեմ ասել, Հայաստանը չհամագործակցի, Հայաստանը հիմա էլ ակտիվ համագործակցում է եվրոպական մի շարք երկրների հետ, Բրյուսելի, հա, Ստրասբուրգի, Փարիզի եւ այլ բոլոր քաղաքների հռչակավոր, հատկապես ադամանդագործության շրջանակներում, ոսկերչության, մեր խմիչքի, կոնյակի, որը որ մեր ազգային հարստությունն է, այսպեսի բան չասեցի։ Դուք ասում եք 20 տարի Վրաստանը գնաց, բայց բան չեղավ, ինչը ասում ներողություն գրել է մի րոպե, հա, ասում եք իրենք հետ շեղվեցին, այդպեսի բան չկա, վրաց ժողովուրդը հետ չի շեղվել, ես դրա մասին խնդրում եմ ժողովրդին բռնատիրական եւ բռնակալ իշխանություններից տարբերեք։ Եթե ու ռուս ժողովրդի մեջ կա մի զանգված, որը որ չի վախում, ախոսա, մեկ այլ բանա, բայց այն խոսացողները, ովքեր որ միտինգեր անում, ծեծվում են, ջարդվում են եւ այլ, դա մյուս բան, մեկ այլ բանա, անկյուն հարթակա։ Հիմա ինչ երաշխիք ենք ուզում։ Մենք, ես երբեք չեմ ասել, որ մենք պետք է ստորագրավակին չգնանք, ես այդպեսի բան ասացի, ես ասացի, արդյոք Եվրոպան, ես հարց եմ տվել, 3 հարց, պատրաստ ապովել ես կարևորագույն կրիտերիաները, եւ արդյոք պատրաստ է երկու տարվա մեջ Հայաստանը անդամակցի բանին, Եվրոպական միությանը։ Չէ, մենք գիտեք ինչ կա, տենց ասել է հեշտ է, բայց պետք է մենք ռեալ գործողություններ տեսնենք։ Դրա պատճառը հետևանքային է։ Հակառակ դուք մտավախություն ունեք, որ հասարակությունը հիասթափություն կապրի եւ նոր կրկին հոգեբանական։ Ես մտավախություն ունեմ, որ հասարակությունը այս կամ այն եւ նմանատիպ ընդդիմության մեր արգարժան ընկերոջանը չգիտեմ եւ նմանատիպ չակերծալ պրոեվրոպական եւ այս իշխանությունների երեսից մեր հասարակությունը հերթական անգամ կընկճախտի մեջ կընկնի, հերթական անգամ կոտրվի, հերթական անգամ կհիասթափվի ամեն ինչից։ Ես մտավախություն եմ, որ այս հասարակությունը, որոնց փորձում են ինչ-որ շաղիկներով մանիպուլացնել եւ փորձում են այդ լավ մուլտֆիլմ կա, ասում է դրակոն, մյոր դասդրաստվե նովի դրակոն, են մարդիկ, ովքեր ասում են չարի դեմ պայքարելու, վերջում ոսկուն կպտելով իրենք են այդ հրեշը դառնում, նոր հրեշներ կծնվեն, որոնք որ ավելի վտանգավոր են լինելու, քան նախկինները։ Ես մտածում եմ նաև, որ ռեալիզմը կապ չունի այս բանի հետ, էյֆորիայի հետ։ Ես եվրոպական եւ ամերիկյան կառավարությունի շնորհակալ եմ, որ են օգտություն ու առելի ֆինանսական աջակցություն ցուցաբերել են, ինչը որ անխոս փոխադարձ է եղել առանց ինչ-որ շահատական նկարտումներ, ինչ որ Ռուսաստանն անում, ես քան տալիս եմ, ես քանի պահանջում ա ՌԴ-ն, բայց ես չեմ խոսում դրա մասին, հարգելի բարեկամ, ես դուք ստեղ լսեցիք այս ամբյունից, ասեմ ստորագրահավաքը, որ ինչ չեթամ չստորես, այդպեսի բան չեմ ասում, լավ, ես էլ եմ կողմ, ես էլ եմ ստորագրելու, բայց ինչ երաշխիքներ, ինչ հնարավորություններ են մեստրես, ես այդ օրինակը չբերեցի։ Ոչ, ձեր ասած տարբերակով, որ Եվրոպան չի հասկանում, Եվրոպան շատ բան է հասկանում, բայց ձեր ասածը բավարար չի, լարսը փակվել է, լարսը ուղղակի չի կարա հենց այնպես փակվի,
Նախ Ռուսաստանը հիմա այն կարգավիճակում չի, որ լարսը փակվի, այդ էլ սխալ դիտարկում է այս ֆոնին, որտեղ Ռուսաստանը ունի իր ներքին շահերը, որտեղ Հայաստանից նաև մի շարք ապրանքներ էստեղ ներքին զարտուղի ճանապարհով դուրս է գալի դեպի գալիս է դեպի Պարսկաստան է գնում այլ ճանապարհներով։ Ռուսաստանը կարա գնային քաղաքականությունը բարձրացնի, տարիֆը բարձրացնի, մաքսավճարները բարձրացնի, եթե դու այդ ամեն ԵԱՊ-ից ուզում ես լրիվ դուրս գաս։ Մենք ասում եմ, ասում եմ, մինաժը սուիցիցը շտոբ մի սպուգնուց ռիբկու, պետք չի թպրտա, օգտագործի Ռուսաստանին որպես գործիք։ Ես օրինակը բերեցի, իմ հարգելի բարեկամը չլսեց, ասում Ռուսաստանին օգտագործիք որպես գործիք, ինչպես դանդաղ Էրդողանը արևմուտք Ռուսաստան Ուկրաինա խաղի ժամանակ երեք ֆրոնտով այդ Էրդողանը գործում է։ Մենք չեն կարում Էրդողանի քաղաքականության այդ խորամանկություն ունենք, Մարի ջան։ Չեն կարում գործենք երեք ֆրոնտով, ոչ նրան նեղացնենք, ոչ նրան, ոչ նրան, վերջում, հա, լավ հարց տվեցիք, ասիք, իսկ երբ պետք է գնանք։ Այ վերջում, որ արդեն հիմնական երաշխիքը գիտեք որն է լինելու, հարգելի բարեկամ, որ ասեն Հայաստանը այսինչ ամսին, այսինչ օրը մտնում է Եվրամիություն։ Բայց մեր հերթադիտողի ասածնել է, որ մենք էլ փաստորեն չենք աշխատում այդ ամենի մասին։ Ո՞վ չի աշխատում։ Իշխանությունները։ Այս չի փոճտա, ես էլ եմ ասում, ժողովուրդը մեկ այլ բան է, իշխանությունը մեկ ուրիշ բան, ասում ես ես դրանից եմ վախենում, բայց ես էլ եմ այդ ուինը ասում։ Երկու ժամ այդ են ճղվեցի ասել, ժողովուրդը շատ բան կարա ուզի, բայց իշխանությունն է ստորագրող քնիք խփողը, Մարի ջան։ Իսկ իշխանությունները ինչ են, ես ժողովուրդը մեզ ձենատվում, մենք գիտենք ինչ ենք անում։ Տեսել եք Նիկոլ Փաշինյանի պոպուլիզմը։ Ինքը կարող է պատ վատ օրինագիծ բերի, նույնը պաշտոն թանգարանները չեն այցելում, արդյոք մեզ աննորմալ բան է, չէ՞ խոսում։ Մեկ հոգի էլ չի անց։ Խայտարակ դու քաստես, սա պետքա զարգացնենք, պետքա մշակութային արժեքները զարգացնենք, պետքա արժեհամակարգը խորացնենք, ասում են չեն ետում։ Հիմա ես կներեք 10 հոգու դուս գամ ասեմ Բելինի, Ռոսինի, Դոնիցանցի, Պուչինի, ովքեր են դրա չեն իմանա։ Ասեմ Ռիխարդ Վագները ով է, լսել եք Ազատ հրաձիգը, Կարլ Մարիա Վեբեր օպերայից ինչ-որ մեծ հատված, ասա չեն իմանա։ Տիգրան Չուխաջան, Տիգրանյան չեն իմանա։ Ուրեմն պետք է Տիգրան Չուխաջան, ուրեմն պետք է այդ արժեքները ասեն, գիտեք ինչ կա դրա մասին պետք չխոսա։ Նիկոլ Փաշինյանի ասացից դա դրա ես ասում։ Հիմա եթե ամփոփենք այս արեմուտքի ակտիվացումը ստորագրահավաքի սկիզբը սեպտեմբերի 16-ից նոյեմբերի 14-ը 50,000 ստորագրություն պետք է հավաքվի։ Ես վստահ եմ, որ 500,000-ը լինելու, շատ ուրախ եմ, ողջունում եմ։ Ասացի ստորագրությունից հետո ձեր քայլերի հաջորդականությունը։ Հարցս նորից եմ Ֆրանսիան ինչու արտգործնախարարը եկավ։ Ֆրանսիայի արտգործնախարարի գալը զսպա Ադրբեջանի այլանդակ ագրեսիայի պատճառ էր ֆրանսիական իշխանությունների եւ ֆրանսական ժողովրդի դեմ։ Ադրբեջանը սաղ օրը վայրահաչում է, Ալիևը այնտեղ այն շակալի պես ողորմա, Ֆրանսիան էս արեց, Ֆրանսիան Հայաստանին ուզում է օգնել, Ֆրանսիան իրավունք ունի, Ֆրանսիան սաղ օրը հաչում է։ Ֆրանսիան հալերի հակադրում Ալիևի ուղարկեց ամենաբարձր ներկայացուցիչներից մեկին, արտգործնախարին։ Ես դա չեմ սխալվում, եթե չեմ ուղարկեց ինչի համար, որպեսի Ալիևյան ախորժակն ու Ալիևյան ցինիզմն ու պոպուլիզմը զսպասի, պոպուլիզմի զսպաշապի քակցնի, որպեսի Ալիևյան զայնային այդ ворնացող կահկանձող այդ բաների նոտաներին զսպաշապի քակցնի, քաղաքական էթիկետի կոնյուկտուրայի զսպացության կոչի բացարձակ գերագրավական արեց բանը Ֆրանսիան։ Եթե չեմ սխալվում, Մակրոնը պետքա նաև այս տարի գա, չգիտեմ երբ, կամ նոյեմբեր, ինքա որ կարող հիշողությունը չի դառնալ։ Նկատոն եք, իշահ մեզ եկան, թե եկան ինչ որ բան ասելու, որպեսզի ում ասելու, տեսեք, Ալիևին զսպաշապի քակցնելու, թե մեզ ինչ որ մի բան ասելու։ Մեզ ինչ ասելու, ինչ ասելու, ես ինչ պետքա։ Մեզ ասում են Ֆրանսիան, ասում դուք մեր ընտանիքի անդամն եք։ Ես երբեք չեմ ասե Հոլանդիան, Ֆրանսիան, Գերմանիան, Իսպանիան, Շվեդիան, արդեն եթե չեմ սխալվում, ինքը Եվրամիության անդամ երկիր չի, բայց նույնիսկ շվեդները, ֆինները, նորվեգները, որոնք սկանդինավյան պետություններ են, մեզ շատ սիրում հարգում են։ Եթե մի որոշ ժամանակ առաջ Շվեդիայի, եթե չեմ սխալվում, արտգործնախարար եկել Հայաստան, այդ երկրները, հա, Բոսնիան, Խորվաթիան եւ այլ եւ այլ, Սերբիան էլ հետը Ալեքսանդր Վուչիչն էր, ասում եմ, մենք հայերի շատ ենք հարգում։ Այդ մեսիջը պահանջեց նաեւ միջև COP29-ը, չէ՞, որ Բաքուն անդրադառնախաղության պայմանագրին եւ այսինքն էստեղ Բաքվում արագլուծվի այս ամենի ինչ, արդյոք շուտով բանի գագաթնա ժողովն է, այ մոռացա, տեսեք, մտքից թռավ։ Եվրոպա, հա, հոկտեմբերին մոռացա։ Բրիքսը, չէ, բրիքսը չէ, մյուս գագաթնա ժողովը, ԱՊՀ երկրների, եթե չեմ սխալվում, հա, պետքան դեռ նաև ասպանատը, դե բրիքսին պետքա Նիկոլ Փաշինյանը նաև գնա, ըստ որոշ լուրեր նույնիսկ պետքա Նիկոլ Փաշինյանը Պուտինի ծննդին գնա, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 7-ին, դե ես դա Պուտինի ծննդով չեմ տարապում, որը չեմ հիշում, պետքա գնա
ինչպես կասեր են մեր հայտնի քաղաքական գործիչը ցարի կենը, իրանց համար ցարապուծին է։ Տեսնում եք, ես գիտեք ինչի համար եմ այս պրոռուսական այդ ագենտուրայի գործ, ասում, մենք գործակալ չենք, լավ գործակալ չեք, օքեյ, նվիրյալներն եք, ՌՍՀ-պատակ նվիրյալներն եք։ Այնպիսի հիացմունքով են խոսում Վլադիմիր Պուտինի մասին, ոնց որ Վլադիմիր Պուտինը գիշեր ցերեք ինազմած նկարները դրած նայում ասում, վայ, ես ինչ լավ դեն մեր ռուսաստանցիները։ Պուտինը նմանատիպ, հիշեք, Ռուսաստանը նմանատիպ այսպես կոչված պրոռուսական գործիքները օգտագործում է դենաշպրտում։ Դա ԿԳԲ-ի, ՆԿՎԴ-ի եւ ՎՉԿ-ի ձեռագիրն է։ Բացեք, տեսեք ինչա նշանակում այդ բառերը՝ ՎՉԿ, ՆԿՎԴ։ Հիմա որ դուք ցած բան եք անում, ասում եք, վայ, սա չի, Ռուսաստանը հասկանում է ուր է գնում Հայաստանը։ Եվ եթե հանկարծ Աստված մեծը Ռոբերտ Քոչարյան Սերսա Բաքրած Սրբազանը գնացել է ասել է ես Եվրոպայի մա հենց հարց են տալի պրոեվրոպական էս քաղաքականությունից ձենք չանում, ասես բանը փագնեստում է, գնացել է մտել է ազգային ժողով, ընդդիմադիր ուժերից դիմավորում է Մամիջանյան Հայկը, Սերսաքսյանի հավատարին երկյալ, դե Սանիկն է անկերն է, նվիրյալ թաթը պաչողն է Սերսակ, հետո ասում է մենք պատրաստ ենք նաև ԿՊ-ի հետ հանդիպել, այն Աչափահյանը Միքայել ասում է թե ապաշխարեն թո մնան էլի իշխանության, բանը այստեղ սարքել են կլոնադա, տրելի, ես մի անգամ ֆինիտա լա կոմեդիա, այս երկիրը սարքել են պալիգոն, կամ ինչպես կասեր հանարարչակ Վազգեն Սարգսյանը, որբի գլուխ մեկ էս են ասում, մեկ են ասում, չես հասկանում ուր է տան, դուք հիմա հասկանում եք, ես որ այստեղից այս ամբյոնից խոսում եմ, այ տեսեք կան մարդիկ, որոնք հայրախառն բառ են օգտել, ասում են վայ, քեք ասում բապա մեծը Սրբազանին ուզում եք, չեք ուզում իշխանապետություն լինի, Բաքրած Սրբազանը ինչ գործ ուներ Սերսաքսյան հետ, ինչ են քննարկում, են Սուրեն Պետրոսյանը մեռավ դիմակները պատրելով, ասում են ինչքան խուլիգան կար են դեղեր նախկին ներկա դեմքերից։ Եթե հիմա ամփոփենք Ֆրանսիայի արտգործնախարարի գալ գնալուց հետո, մենք ինչի մասին պետք է մտածենք, ինչ մենք պետք է մտածենք, մենք պետք է մտածենք, մենք աշխատանք մեզ տնային աշխատանք տրվեց, տնային աշխատանքը պետք է լինի Զսպեցին Ալիևին, բա հետո առաջի տնային աշխատանքը, տնտեսության գերթրիչքային մեգա զարգացում պետք է այս գոնե 2 տարվա ընթացքում, միջև եթե իհարկե չգիտեմ ես Նիկոլ Փաշյանի մնալ ինչքանով դա մեզ օգուտ կտա, հայտարարությունը։ Երկրորդ պետք է ռազմարդյունաբերությունը, որ ինչպես Ֆրանսիան ասում կօգնենք, եւ Միացյալ Նահանգների 250 միլիոն դոլարը օգտագործենք նպատակային։ Խոսքը մեծ փողերի մասին է, Մարի ջան, ուրեմն չգիտեմ ինչքան։ Իսկ հաստականների հարցը ինչպես է։ Հաստականների հարցը ես։ Գիտեք, տեսեք, Մարի ջան, ախորելի պետք է ասեմ, աղետի գոտին հիշում եք Ռոբերտ Քոչանը, որ սարկում էր, սարկում էր։ Երկրաշարժ եղավ, ինչքան մարդեր, քանի ինչքան մարդ մնաց, հատկապես 80,000-ից եթե ոչ ավել մարդ, միջև միլ է աղետի գոտում բնակիչների հարցը լուծված չի։ Դուք ոնց եք պատկերացնում 120, լավ 100 քան փող տվեցին, ասենք որ տան գինը նայում ենք շուկայական, ամենաեժան տուն 120,000 արդեն շատ ենք ասում, որտեղ կա նաև թվեր կան 50,000-ի մասին են խոսակցությունը, որ լքել են Հայաստանը։ Եթե չէ, քան մի քիչ քան չեն լքել, չլինի, բայց մի 18,000 մարդ լքել Արցախցի։ Լավ, թողնենք հիմա 80,000 Արցախցու հարց։ Այդ գումիա տուն է, թե գցում ենք շուկայական ամենաեժան նման թե միկվա գնային կթանկացվում 50,000 դոլարա։ Ինչքան տան հարց պետք է մենք լուծենք այդ թեկուզ մի քանի 100 միլիոնով։ Պամանացած, այսինքն քելին գնենք այն, այս մեկը ստանա, այն մեկը սпасի իր հերթին, աղետի գոտու հարց լուծելու խնդիր ես տենում եմ բացառապես Արցախի վերադարձը, Արցախի ինքնորոշման իրավունքն ու միացումը Հայաստանի Հանրապետությանը, վերջ։ Վերջ, Արցախի Նիկոլ Փաշինյանը ասում ուզում եք պատերազմելի, հիմա Հայրեք Հեյդար Ալիևի ելույթներն էին նայում, Հեյդար Ալիևը ասում էր, մենք մեռանք աղերսելով Լևոն Տեր-Պետրոսյանին, որ կրակի հրադադարի բան լինի, ասում էր զանգերին չէին պատասխանում, 20 տարի 28 տարի պահեցին, ասին մենք մի ստորագրեք այդ պայմանագիրը, լավ ասում եք հիմի Նիկոլ Փաշինյանին առաջարկում եմ, մի ստորագրեք ոչ մի պայմանագիր, ասեք, քանի որ դուք խեղ կետերը խախտել եք չակերծապանը։ Չէ, բայց մենք շտապում ենք, ասում ենք պատրաստ ենք։ Շատ իզուր, ոչ էլ եմ ասում, դա մեր քաղաքական տգիտությանի ինդիցիզմի արդյունքն է։ Ադրբեջանը չի շտապում, մենք։ Ադրբեջանը չի շտապում, որ Ադրբեջանը ուզում է այս ամեն ինչը պահի իր խաղ իր, ասած գնդակ իրանց դաշտում է հələ որ։ Բայց մենք կարանք այդ գնդակը վերցնենք ու գոլ խփենք, այն սրընթաց գոլ խփենք։ Հաց զրոները մեր խաղատախտակի վրա կարելի են մի քանի հաց զրոներ։ Այսինքն միլիոնով զրո անենք Ադրբեջանին նույն։ Ուղղակի մենք պետք է հասկանանք ո՞նց հաստենք այդ ուղղությանը։ Հիմա ինչ եք ստորագրում այդ պայմանագիրը։ Ինչ եք Ալմատիի պայմանահրճագրի կետերը խեղում։ Անտեղ ասում է Լևոն Տեր-Պետրոսյանը մի շարք մարտիկ, որ մենք ընդունում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց վերապահումներով։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախը, որից է աղերս ու կապ չունի, լղին տարածքը ոչ մի կապ չունի։
խոսքս այդ 7 շրջանների մասին չիչանք, դրանք էլ են մերը, եւ դա բուֆերային անվտանգության գոտի է։ Էրդողան ինչքան տարածքով նվաճել Սիրիայից, Իրաքից։ Կարում են ասեն, պիտի տաս։ Ասում են, իմ անվտանգության գոտին էնա չեմ տալու, այդը պիտի մարդիկ ապրեն նաեւ։ Քիչի տալի բա։ Իսրայելը որ գնաց Թաբորի լեռները նվաճեց, ինչի՞ համար, հիշում եք Եգիպտայի իսրայելական բախումը։ Հիմա ինչ Իսրայելը ասել, վայ, միջազգային հանրությունը մեզ չի ճանաչի, ագրեսոր ճանաչեց, ճանաչեց Իսրայելին ագրեսոր։ Ոչ մի բան, բամբի տարեցին ամբողջ Պաղեստինը, օրը ցերեկով երեխաներին ողջ-ողջ հազարավոր երեխաների թաղեցին։ Արաբական աշխարհը մեռավ լացնելով։ Իսրայելին մեկ ագրեսոր ճանաչեց, մարի։ Լուրջ եք խոսում դուք։ Ընդհանրապես այդպիսի մտքեր արտահայտողները լուրջ են խոսում։ Մեկն ու մեկը Իսրայելին ասաց աչքիդ վերևունք կա։ Տեսեք ինչ արե միլիոնավոր հրթիռներից 3-4 հատ հրթիռ անգնում գետին, որտեղ երկիրը փակել է 22000 քառակուսի կիլոմետր տարած երկաթյա գմբեթով փակել է երկիրը։ Եթե մի հատ բոմբ ընգրես, մոխ կփեք, կարամ եք խփեք։ Եթե կընկնի հրթիռը մեր քաղաքի վրա, Իսրայելը սիրուն, սուսիկ, փուսիկ, ասես թե ոչինչ չի եղել։ Ավերեցին Պաղեստինը, ասպա քոքը չթողեցին։ Մենք էլ կարանք անենք դենց։ Եվ իտաբություն Իսրայելի ինքը իր իրավունքը չունի իմ անկալմամբ, իմ գնահատականը, որովհետև Պաղեստինի հողերը դա պատմական հողեր են Պաղեստինը։ Եվ արաբները ապրում ենք տարև ու դարերով, ես ուսումնասիրել եմ պատմությունը։ Բայց մենք ու իտաբերություն Իսրայելի եւ ի հակադրություն Իսրայելի, մենք ունենք այդ իրավունքը, որովհետև մեզ էթնիկ մոռացա վերջապես ամենակարևորի մասին։ Ռաֆայել Լեմկինի անվան ցեղասպանության ինստիտուտը հայտարարեց սեպտեմբերի 6-ին 126 էջանոց զեկույցում։ Արցախում տեղի ունեցած ցեղասպանություն է։ 6-ին, այս սեպտեմբերի 6-ին։ Սա էլ ձեզ Լեմկինի ինստիտուտի գնահատականը։ Ներեգություն, եթե ցեղասպանել են, եթե մեր գլխաբերին վերել են մեր վրա երկրորդ հոլոկոստ եւ երկրորդ բան, մեծ եղեռ, փոխաբերական իմաստով եմ ասում, այդ դեպքում մենք պիտի ինչի՞ Ադրբեջանի հետ ենք խաղաղության պայմանագրի կնքման։ Ինչ հիմք հիմունքներով։ Այն Լենկինի ինստիտուտը նույնիսկ հակադարձում է մեր իշխանություններին։ Ու ասում է, որ հնարավոր չի խաղաղություն կնքել մեկ հետ, որ ուզում է քեզ բանալ Գոլդա Մեյերներ ասում Իսրայելի վարչապետ։ Դա ասում է այդ ղեկավարությունը, իմիջիալոց այն ղեկավարները, որոնք որ սարսափելի նոր օրենքներ են ընդունում, տեսեք, այս քարքային քաղաքականությունը, այս փոփոխությունը։ Դա կրախ իմպերի թակավորության դեպքում պետության անկման մասին է գույժուն ցավոք սրտի։ Մենակ չասեն մենք Ցիցերոնից, Մարկոս Տուլիոս Ցիցերոնից, Սենեկայից, Մարկոս Ավրելոցից խելացի մարդիկ։ Հիմա որ օրինակ հարցնենք Վահագն Ալեքսանդրյանին Պոնչո Տշերով տղային, ասի՝ «Թո Ցիցերոնն ո՞վ է որ»։ Մարկ Ավրելոսովա, որ խի մենք մեդաբեր քաղաքական, իրանք ինչ գիտեն։ Այդպեսի տգիտությամբ ապրող մարդկանց համար այդ քաղաքական մտքի գիգանտները ոչինչ չեն։ Հիմա ես դրաման եմ ասում, որ դուք պատմության գրքերը փոխում էիք, երբ որ դուք ԿՊ-ի 3-րդ դասանի գրքի վրա ԿՊ-ի լոգոն եք ասում, կծում չեմ էլ տեսնում։ Տրանսգենդերների գեղեցկության մրցույթ։ Հայտարարություն, դա էլ մի դարդ, երրագույնը վերակալ է, դա էլ մի դարդ, երրագույնը վերակալ, հայտարարություն։ Հայտարարություն, այլանդակություն, այլասերվացություն, պոպուլիզմից ու հանկարծ չփորձեն ասեն եվրոպական բան ասենց։ Եվրոպայում շատ երկներ կան, Ամերիկա մեր վիդեո եմ ցտել, ոնց են այդ տրանսգենդերս, դուք իրավունք չունեք այս դրոշին երեխային ցույց տալ կամ ինչ-որ։ Կա երկու սեր, ես էլ եմ ասում, կա երկու սեր։ Դա արական եւ իքական սերն է։ Աստ-Բոժի Իսակ, Աստվածային օրենքով այդ է եղել ու կա։ Սոդոմ Գոմոր մի արեք այս ազգին։ Ուր ուզում են այդան, ինչ իրավունք ունի քերագույնը վերցրել է։ Ո՞վ է ինքը, ասա իշխանությունը կապ չունեն։ Ինքը ասում է, ինքը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը Բրազիլիայում։ Մեր թողեթա ուրիշ երկրի դրոշի անվան տակ ներկայացնի։ Ամոթ, բայց չգիտեմ ուղղակի, ես ուղղակի երագույնը մեր տղաները բռնեն, եւ երագույնը բռնի։ Սա ալամ աշխարհով մեկ հայտարարք եղանք։ Եվ երագույնը բռնի տրանսգենդերը։ Սա նորմալ է։ Ինչ իրավունք ունի այդ արյամ ներկված երագույնը ինքն ընդհանրապես ձեռք տա։ Դա պետությունը արկել ասել, աղջիկ, չգիտեմ դա ինչ են ասում, կինը ատաղամա, չգիտեմ դա անսեր երևույթ, չգիտեմ ոնց ասի։ Ինչ անվանում տանք դրան։ Ասեր, ես ինչ ջան կամ անչեմ եմ ուզում ինչ կամ ուրը տամ։ Ես ինչ էսի չեք անում, այո։ Ձյան Աղզրոյան։ Այ մարդիս պետք չի ձյանան, այդ սիրուն անունը դեռ։ Ես նույնիսկ Գարշանք եմ ապրում, նմանատիպ երևույթի մարդ չեմ։ Ինչու՞ նա հայտարարել է, որ սա ոչ միայն մրցույթ է, այլ հնարավորություն այդպիսի լայն հարթակից բարձրացնելու իմ ձայնը ընդդեմ խտրականության եւ անհավասարության։ Ինչ խտրականություն։ Ինչի՞ պետք է մենք մեծամասնությունը լսի փոքրամասնության կարծիքը, մարի։
Մեր անվտանգությունը, մեր համանդրությունը չի հետևյալ բանը, թե կա պետ 42-րդ հոդվածն, թե կա ազգային անվտանգությունը, պետությանը վտանգ սպառացող կառույց, կազմակերպություն կամ գործողություն, որը որ պետականության կորստի վտանգին է սպառնում, պետք է կասեցվի, կա համանդրության բասը 42-րդ հոդվածի, թե չեմ սխալվում 3-րդ կետնը։ Դա մեր անվտանգությունը, մենք Ամերիկա չենք, մենք չգիտեմ, եվրոպական երկիր չենք, մենք Բրազիլիա չենք, ցավը տանեմ։ Մեր բնակչությունը 3 միլիոն է։ Մեր 3 միլիոնի մեջ, եթե դմանատիպ 2-3 երևույթ էր եղավ, դա խայտառակություն է մեր համար։ Խայտառակությունը մենք պետքա, մեր մեջ պետքան են նժդեներ, անդրանիկներ, չաուշներ, դրո դժոխ քրայներ, կայծակառակելներ, Մոնտեներ, Լեոնիդ Ազգանձյաններ եւ իհարկե Թաթուլ Կրպեյանն ու Վիտյա Այվազյաններ, Մանումենցի Քյաշ, այդ շաղաչորը Ալբերտ Հովանեսյանի ծնունդներ մեր արծ։ Այդպիսի մարդիկ պետքա էտալոն դառնան երկրի եւ պետության համար, ոչ թե տենց այլանդակները։ Հայաստանի դրոշը դու ի՞նչ գործ ունես։ Ո՞վ է քեզ թույլ տվել։ Եթե իշխանությունն ասում է մենք խաբար չենք, մենք տեղյակ, բայց դու երկրի ես ներկայացնում։ Ոնց որ մեկ է, թա չգիտեմ, ինչ ոմա սատանիստական մրցույթում Հայաստան, դա սատանիստական մրցույթ է։ Դա սատանիստական մրցույթ է ինձ համար, ես ինձ կարծիքտ եմ արդ, ես չեմ իրո, իմ կարծիքտ եմ արդ այդում։ Դա սատանիզմ է, դա այլասերվացություն, չածածություն է։ Այդ ԼԳԲԴ-ը, ԼԳԲԹ-ը, այսինքն զիբիլը, այդ գույնի դրոշը ես համարում եմ, որ պետք է այրել, հերկիզը։ Այս երկրում այդ դրոշը չպետք է ծածանվի։ Այլանդակության, այլասերվացության դրոշը Հայաստանում չպետք է։ Հայաստանը պետք է ծածանվի միայն հայրենասիրական մղումներով լցված, ռազմահայրենասիրական ոգով օծված եւ իհարկե քրթական գիտական մշակութային դրոշներ։ Զարգացը, այս խայտառակ, այս ասում եմ, այս խայտառակության մեջ Դամոկլեսը մեր գլխին ճոճում է, այս կոմից հարված, այն կոմից հարված, մատը խնդրեմ, մրցույթ տրանսգենդերի։ Անհասել մաց այս դրոշը վերակալեբը։ Այս ի՞նչ խայտառակությունն է։ Ես ուր ենք հասել մենք, ես ինչ ենք խոսում ու ինչ ենք ասում մենք, եւ դրանց պաշտպանողները ո՞նց են մտածում, որ չեն ասում, իրար, ապա ինչ իրավունք։ Հերիքատ կերծ, այդ որ ձեզ պետք ալում իրավունքից ու խտրականությունից եք խոսում, բայց ձեզ ձեր չի տալի, վերաները փակ նստած են, հա։ Իրավունքից չհամարձակվեք խոսակ, իրավունքից դուք հեռու մարդիկ եք, հարգելիներս։ Իրավունքից իրավունք ունեն խոսան միայն բոլոր առումներով իրավունք սիրող մարդիկ, ոչ թե դրանք։ Հայկազ ընդ որում մենք երբևիցե չենք արդարացել իրավունքի հետ կապված, նաև դուք ինքներդ այդ հիմա այս պահի դրությամբ նաև այսպես չակերտավոր ասած այդ իրավունքի զոհերից մեկը։ Ի նկատուն եք դատավոր։ Այո, դատավորական։ Իմ իրավունքը դա գիտեք, իմ ինգլը կեր դատավորական ինչ որ դատական ակտ չկատարել, բան դատական գործընթացներ ագնում, ես չեմ վախենում։ Ինձ փորձում են լրացնել այդ դատական բաներով։ Ես հստակ էս ամբյոնից հայտարարում եմ իմ դեմ իմ հիմ հետ կատարված հստակ քաղաքական հետապնդումը մեսիջա։ Մարդիկ փորձում են կուլտուրականից լրացնել, որտեղ գիտեն իմ անցած ճանապարհն ու ուղին։ Ես ցավում եմ, որ իմ գաղափարները իմ բրիտոմ ես որևիցե հայոյական չեմ տվել, հիմնականում արդար ու ստաբ վերլուծություն եմ կատարել, ի տարբերություն մի շարք այն մամուլի ակումներ կան ամբողջ օրը հայում եմ։ Ես համամեմ իմ հետ կատարված քաղաքական հետապնդում եւ պատրաստ եմ պայքարել եւ իմ իրավունքների եւ նաեւ իմ ընկերների, իմ գաղափարակիցների համար։ Ինչ որ արել եմ, նրանք ովքեր ճանաչել են ինձ, գիտեն նաեւ Լևոն Հայրապետյանից Արցախի բարերար, որի համար կյանքս ու մի արդարը չխնայեցի, դա իմիջալոց Սերսաքսյանի կառավարման տարիներն էր, 2013, 14, 15, 16, 18։ Հետո չասեն, ադուբդուր էր իրեն վախտը չէիր կարեմ խոսայի։ Ես այն վախտը, որ խոսում էի, այ այտենց մեծ-մեծ ճորոմ-ճորոմ խոս։ Դուք այն ժամանակ ձեր մամայի փեշի տակից, յուկի տակից դուք չեք գալ շրջազգեստի։ Ինչ ասեմ, համբերություն, տոկունություն, սեր, խաղաղություն մեր երկրին, ոչ ասենք բռնությանը, այլասերվացությանը, այո ասենք ռազմական գաղափարախոսությանը, հայրենասիրությանը, նժդեականությանը, հայ կասատրականությանը եւ վերջապես գաղափարական վեր իդեոլոգիաների։ Եվրոպայի պահովել խորհուրդ կտամ, հստակեցում, խնդրեմ, ես դեմ չեմ ստորագրի հավաքի։ Բայց հստակեցում եմ։ Եվ մեկ տարին կլրանա, որ Արցախի հայերը այո, տեղահանվել են այս չարաբաստիկ, այսա շուտով սեպտեմբերի 19-ին մոտենում։ Արցախի հայության սիրելի արցախցիներ, սիրելի հայրենակիցներ, դուք իմ հայրենակիցներ, ես հարգում եմ ձեր, խոնարհվում եմ ձեր պայքարի, թող չասեն արցախցին բան, չէ՞ լես այն քարավանը դերձորի, որ անցնում էր այդ շրջա վոլորաններով, հա, այդ բերձորի։ Ու դեռ չգիտեին տեղ հասնել, թե ինչ են հասնել։ Այո, պայթյունները, որ տեղ ունեցավ բանում, ես խոնարհվում եմ Արցախի եւ Արցախայության ժողովրդի առջեւ, խոնարհվում եմ ձեր զոհերի եւ սրբոց նահատակած հիշատակի առջեւ, դուք հզոր եք, դուք անպարտելի եք, մենք միաստաբար ենք դարձնել ու աներություն, մենք միաստաբար ենք ալևին շանս հատականելու եւ բունչը բերանք սիվար գցելու գետնի եւ այդ երկաթյա բռունց կալեսնելու գլխին։ Դուք եւ մենք բոլորս վերադարձնում ենք մեր գեղեցիկ Շուշին, մեր գեղեցիկ Ստեփանակերտը,
մեր գեղեցիկ Հադրութը եւ մի շարք այլ քաղաքներ։ Փառք ու պատիվ մեր սիրելի Արցախ հայությանը, փառք ու պատիվ Հայաստան։ Որքան էլ Ադրբեջանը փորձի Արցախը, Ադրբեջանը ցնկի է գալու հայկական հետքը։ Կեղծ հաղթանակով ոցված, այսինքն կողը փիլիսոփայականով ավարտենք։ Կեղծ պաթետիզմով եւ հաղթանակով ոցված ու լծված չակերցալ հաղթողները դատապարտված են հավերժական պարտության։ Էլի սիրեցի, էլի պետք է ասեմ, սա Մարկոս Աուրելիոսի խոսքերը։ Այս խոսքերով էլ Մարկ իմիջարով շատ կարդացեք փիլիսոփայություն եւ անտիկ աշխարհի գրականություն, դա շատ ուշ կտա։ Շնորհակալություն այսօրվա հաղորդման համար, հարգելի հայրենակիցներ, մեր հաղորդումը ավարտվեց, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։